Սրբազանի տորթն է, հոբելյանական։ Կողար արի հլը։ Դուք հայորդաց տան երեխեքն եք, թե։ Շիրակի թեմի երիտասարդաց միությունը։ Ապրեք դուք, ապրեք։ Թեմից էլի մարդիկ են եկել, հոգեորականներին տեսանք, ու ձեզ։ Ժողովուրդն է եկել, երիտասարդներն են եկել։ Ողջույն։ Դավիթ Ամալյանին խոսեցեք, ինքը Սյոմկյա էլ երեխեք ջան գնա։ Քրիստ, մի հատ Դավիթ Ամալյանին կանչի։ Բայց բանը դա։ Կապ չունի, հիմա կհասնենք։ Դե ասեք չբանը։ Երեխեք։ Միշտ ապեք։ Երեխեք բացեք, ես մենք ենք բացեք։ Պարոն Ամալյան, աղջիկներ ջան, մի փոքր էս կողմ, պարոն Ամալյանը կանգնի։ Քրիս բարձր խոսորելու, այ ինչ կմետ Քրիստին երկու հատ բարձր։ Շնորհավոր եմ, ավել բան ասելու չի։ Այսօր տեսակ նոր գերեից հետ դիսում է։ Տեսակ դրսում լինելու ճանաչում։ Տարեդարձ է այսօր, տարեդարձ է այսօր, տարեդարձ է այսօր, տարեդարձ է, տարեդարձ է, տարեդարձ է այսօր։ Եկեք նոր ջուրա Մարիամ, Մարիամ։ Ավելի չփչացավ։ Իզուկ ասում եք չնկարել։ Շնորհավոր, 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 շնորհավոր։
Շաշվայա Եներ բրբաբուս Անվանը կուպայա Լուցկի ու մոտ կա։ Բաբի բռնի եսա քամի տանել է։ Երևում է։ Տորթը չեն կարողանում կադր վերցնել։ Լուցկի տվեք։ Անեք ջոր։ Մեր վերցեք մեր։ Տված է սուզի։ Որ վարվին փոքր կբացրեք, էլի ժողովը։ Կվառավ երկար։ Սո հետ գնացեք հա։ Տարեդարձ է այսօր, տարեդարձ է այսօր, տարեդարձ է, տարեդարձ է, տարեդարձ է այսօր, տարեդարձ է այսօր, տարեդարձ է այսօր, տարեդարձ է, տարեդարձ է, տարեդարձ է այսօր։ Շնորհավոր։ Ջան հայ մեր ասեն ясно։ Օրնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր, որ երկինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկես ցե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկիր, ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ ցանկից մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտաբանած, եւ մի տանից մեզի փորձություն, այլ փրկյալ մեզի չարեն, զիքո արքայություն եւ զորություն, եւ փառք հավիտյանս ամեն։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, պահպանիչ եւ հույս հավատացելոց, Քրիստոս Աստված մեր, պայա, պահպանյա եւ օրնյա, ազգս հայոց, եկեղեցիս Հայաստանյայց, ըս հանրապետություն Հայաստան եւ գերիալ Արցախ աշխարհս, ըս զինվորս, զորավարս, ըս բանակս հայոց, Տեր օրնյա եւ պահպանյա, Տեր օրնյա եւ բժշկացող ամենայն հիվանդս, վիրավորյալս, ազատյալ ամենայն նեղյալս, գերիալս, հայտնյալ ամենայն կորուսյալս, մխիթարյալ ամենայն վշտացյալս, Տեր նաեւ առողջություն պարգևյա եւ ազատյա թեմից բարեխնամ առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապայան, ինչպես նաեւ ամենայն անօրինյալ կալանավորս ազատյա Տեր Բագրատ arczepiskopos Գալստանյան, Արշակ arczepiskopos Խաչատյան, Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյան, Տեր Գարեգին Քահանա Արսենյան եւ ամենայն անօրինյալ կալանավորս եւ գերիալս, նաեւ Տեր օրնյա առաջի կոկացյալ Ծառայ եւ աղախինս, ընթովանյան սուտ եւ պատմական խաչի վեր քոյի խաղաղության, փրկյա երևելի եւ աներևի չշտանվույն, արժանավորյա գողության փառավորել, ըստ քեզ ընթոր եւ ընծրփոք վույթ, այժմ է միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ես միացին երկին։ Բույ փոչորի։ Երկում եք, երջախում։ Մի քիչ ցրվեք եւ ձեր փուչիկները ներքև մի պահեք, վերևում պահեք։
Ամեն։ Ներողություն։ Մի հատ կազմակերպված կանչեք ու երկար։ Ժողովուրդ, եկեք մենք օպերատիվ։ Եկեք մաղթանքներ եմ Հետ գնան։ Սամվել ջան։ Արի։ Այս կողմից են թողել։ Եկեք կադրեսից գնենք։ Ստեղ կանգնեն խոսեն։ Ո՞ր փուչիկներ բացեն թողնում։ Նա թողնում։ Վարուն Մելքոնյան, համեցեք։ Չի ուզում։ Հա կանչել ես, ոչ։ Ո՞վ է։ Տեր Փարենին։ Եկեք հետ, սամ։ Էվա։ Բան Ղազանի փոքր։ Եկեք պատուհանի կողմը դեպի, կարողա նորից։ Նախ այսօր եկել ենք այս ձևով այս երելիսի պատուհանին Բարձր խոսեք։ շնորհավորելու իր ծննդյան տարեդարձի կապակցությամբ, մաղթելու առաջին հերթին նրան առողջություն եւ իհարկե շուտապի որովհետեւ ինչպես Միքայել Սրբազանը, այնպես էլ մեր մյուս սրբազան հայրերը այսօր ըստ էության գերության մեջ են։ Ճիշտ այն տրամաբանությամբ, ինչպես որ Բաքվում գերության մեջ են Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, որովհետև նրանց գերության որոշումը կայացում է նույն տեղից, նույն սկզբունքով, նույն տրամաբանությամբ, մեր պետության, մեր բանակի, մեր եկեղեցու, մեր բոլոր արտաքինի դեմ պայքարի շրջանակներում եւ դրա համար մենք Ում ենք մենք հետևում։ Հիսուս Քրիստոսի Ո՞րն է մեր հայրենիքը։ Հայաստանը եւ Արցախը։ Բրավո։ Հաշվի առնելով նաև այս երիտասարդների ներկայությունը, ինչպես է գնահատում հանրության շանսերը հայ առաքելական եկեղեցու
իրական հաղթանակ է եւ իրական վաստակած հաղթանակ է եւ հիմա այն խոսքը, որ Միքայել Սրբազանը իրականում ամենաազատ մարդն է, լիովին համապատասխանում է նաեւ շատերը, որոնց թվում է թե իրենք ազատ են, շատ հարցերով ավելի կախված են, ավելի անազատ են, քան Միքայել Սրբազանը եւ սա կարծում եմ նաեւ այն ամենամեծ գնահատականն է, որ հանրությունը տվել է արդար հոգեորականին, իրական ազնվականին, իրական հայրենասերին։ Ասում են խնդիրը գեոպոլիտիկ է, հետևաբար այստեղ նաև գերտերություններն են շահագրգռված, որ չլինի ազգային եկեղեցի, լինի Հայաստանի, այսպես իրական Հայաստանի եկեղեցի, համահայկական ցանցը վերանա, ինչ հարց է, որ ստացել։ Ընդհանրապես միշտ հայ առաքելական եկեղեցին եւ հայ ազգի տարբեր խնդիրները հայտնվել են գեոպոլիտիկ տիրույթում, բայց դարերի ընթացքում հայ առաքելական եկեղեցու եւ նվիրյալ հոգեորականների, ինչպիսին է Միքայել Աչապահյանը, եւ նաեւ հենց իր տոհմի Աչապահյանների, Հայթումյանների գլխավորությամբ այ ժողովուրդը կարողացել է հաղթանակել եւ բնական է չպետք է այդքան բարձրունակ մտածել, որ սա ուղակի ներքին հարց է, սա բնական է, որ ավելի լայն ընդգրկում ունեցող հարց է եւ վստահ եմ, որ այս անգամ եւս հայ առաքելական եկեղեցու գլխավորությամբ հայ ազգի արթմնի հատվածի համախմբմամբ մենք կարողանալու ենք շարունակել մեր դարավոր ընթացքը, շարունակելով այն հաղթանակները, որոնք պարգևել են այս ազգին նաև Աչապահյան տոհմի բազմաթիվ հոգևորականներ։ Եկեղեցու նկատմամբ գրողները եւ երկու վերջին մեծ պարտությունները, հատկապես Գյումրիում, 7-վերք եկեղեցում եւ Մայրաթոր գրոհի տապալումը, ինչ է հուշում մեզ եւ այլ մարդկանց, ովքեր դեռ այսպես զգուշավոր են եւ վախենում են տնից դուրս գալ։ Իրենք ասում են այդ օրը նաեւ դատավորներ են, այսպես բացեի բաց գործող դատավորներ են եղել ի պաշտպանություն վեհափառ հավաքված մարդկանց շարքերում։ Հուշում եմ, որ արդարության հաղթանակը դժվար ընթացքով, բայց շատ գեղեցիկ է, եւ հուշում եմ, որ այդ հաղթանակի առաջին ծնծաղիկները արդեն նշմարելի են եւ արդարությունը վերածվելու է շատ ավելի մեծ, այսպես իրականության ու առանց այսպես առաջին ծնծաղիկների, առանց նվիրալների պայքարի դա անհնար է։ Կարծում եմ, որ այդ անարդարության սառույցը սկսվելու է հալվել, չնայած առաջիկա ձմեռվա, բայց սկսվելու է հալվել եւ նման մարդիկ են Միքայել Աչապահյանի եւ մյուս երախտավորների նման մարդիկ են, որ ուրվագծում են այդ հաղթանակը ինքնազոհության գնով։ Շնորհակալություն։ Պարոն Մխիթարյան, պարոն Մխիթարյան։ Հոգեորական կկանչեք։ Նոր են եկել, նոր եկան երեխու հետ որը։ Չէ, հենց Իրան էի ուզում կանչել։ Հենց դրա մասին։ Մերսի Իրան։ Ռոբյանը սկողմար էլի մի քիչ հեռու։ Ինձ առողջության մաղթանքներ Սրբազանին, երկարակեցության մաղթանքներ, ամրություն ու պնդություն չենք մաղթում, որովհետև մենք իրենից սովորենք այդ ամեն ինչը վերցնենք, բացառիկ դոկումենտություն ցույց տվող հայ ազնվական եկեղեցական օրինակերի, չգիտեմ, տարբեր այս տեսակի բառեր կարող եմ ասել, մեր համակարգացիներից մեկի հետ էին խոսում, ասում են չգիտեմ ինչ ասեմ, համ հուզված եմ, համ ուրախ ենք, որ իրեն տեսանք, ինքներդ տեսակ պատուանից իր ծննդյանով ինքը իր օրհնանքը մեզ բոլորից բերեց, մաղթում եմ առողջություն իրեն, քաղաքը իր կարիքն ունի, պետությունը իր կարիքն ունի, բոլորս իր կարիք ունենք, իր իմաստուն խոսքերի, իր հայրական հորդորների եւ մեծ հույս ունեմ, որ մոտ ապագայում իրենք տեսնենք ընդունելի ազատության մեջ, այլ ոչ թե այն ազատության մեջ, որտեղ ինքը այո հիմա գուցե իրեն ավելի ազատ զգում, բայց ինքներ իր խոսքի հետ է, իր հետի գլխավորից։ Պարոն Պողոսյան, կմոտենաք, մինչև հոգևորականները կազատվեն, լուսանկարվում են պատուհանի տակ։ Տվեք։ Մի հատ շրջվեք մեջքով ձեզ նկարենք նոր։ Լավ։ Պարոն Պողոսյան,
Սրբազան հորը եկել են շնորհավորելու մարդիկ եւ նրանք ասում են, որ նա կատարյալ ազատության մեջ չէ, բայց ազատության մեջ է բոլոր իմաստներով։ Եվ Սրբազան հորը հնարավոր չէ որևէ կերպ կաշկանդել նրա խոսքը։ Ինչ եք կարծում, այս իրավիճակում Փաշինյանը երբ որ անդադ պարտություն է կրում, կփորձի գնալ փողզիչումների կամ այսպես ասենք, նահանջի գրոհից, որտեվ հասկանում է հանրային ճնշումը ավելի շատ իր ուղղությամբ է եւ ոչ թե եկեղեցու։ Ես կարծում եմ, որ ստեղ նահանջի կամ առաջ գնալու խնդիր չկա, ստեղ անձի դիրքորոշումն է Հայաստանյան Սուրբ Առաքելական եկեղեցու նկատմամբ։ Մենք տեսնում ենք, որ նահանջի կամ առաջ խաղացման հարց չէ, այլ փորձում են խնդիր լուծել եկեղեցին ազգային հարցերով չզբաղվի, ինչի համար որ 1700-ամյա կառույցը հենց ստեղծվել է ազգային հարցերով զբաղվելու համար, այսինքն քաղաքական իշխանության համար այս պարագայում գեր նպատակ է, որպեսզի ազգային հարցերով զբաղվող որևէ կառույց չլինի, ու այդ պայմաններում տեղի ունենում են իրադարձությունները, ինչը որ տեղի է ունենում վերջի ժամանակներում։ Բայց ես նաև ուրիշ բանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնենք, երբ որ 7 վերք եկեղեցի գնացին, այսինքն հանրությունը, հոգևորականները ճիշտ ճանապարհը հավատավոր ժողովրդին տվել են, այսինքն իրենք գնում են սրբավայրերը պղծում են, դրանից հետո այդ պղծությունը մաքրելու ձև կա ու այդ մաքրությունը տեղի ունենալու պարագայում հասկանում ենք 7 վերքը վերադառնում է դեպի իր հոգևոր ժողովուրդը, դառնում է սրբատեղի եւ որևէ խնդիր չկա, այսինքն ես այդ պայքարում որևէ խնդիր չեմ տեսնում։ Չունի հաջողություններ այս փուլի դրությամբ Փաշինյանը։ Բացարձակապես որևէ հաջողություն չունի, որովհետեւ հակաթույնն էլ այդ ամեն ինչի կա, այսինքն սրբավայրը պղծելուց հետո նորից օծվում է, նորից մաքրազերծվում է տվյալ սրբապիղծների գործողություններից հետո ու որևէ խնդիր ես չեմ տեսնում, դիցուք եթե ոստիկանական ուժերով տեսնում ենք, որ իշխանությունը միմիայն ոստիկանական ուժերի ուղեկցությամբ այդ ամեն ինչը կարողանում 아նել, մտնեն թեկուզ մայրաթոր, թեկուզ վեհարան, որևէ նշանակություն չունի։ Իմ ասածը նաև, որ այս հավատավոր ժողովուրդը չպետք է վհատվի, եթե օրինակ մի օր ստացվի մայրաթոր մտնել կամ այլ սրբատեղ։ Մենք տեսնում ենք, որ ամեն անգամ ինչ որ տեղ մտնելուց հետո այդ սրբապղծությունը մաքրազերծվում է մեր հոգևորականների կողմից։ Նույն կերպ, երբ որ պատարակներին որոշ եկեղեցիներում, այսպես ասած, ես չեմ սիրում այդ բառը, բայց զեղչվում է վեհապար Տիրոջ անունը, դրանից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը իր ոստիկանական զորքերով ներկա չի լինում, բոլոր քահանաները տալիս են պատարակի ժամանակ, այսինքն դա էլ ազնիվ չէ։ Տեսեք, ես դա ազնիվ չէ ընկրկել այսպես աշխարհիկ իշխանության։ Իսկ եկեք մի հատ ուրիշ տեսանկյունից նայենք, դա հաղթանակ է իշխանության համար, որ զեղչվում է, եթե դա շարունակական չի լինում։ Նիկոլ Փաշինյանը հենց չէր հերքում, որ ինքը ԱԱԾ-ի միջոցով է, ցույցում է տալիս ԱԱԾ-ին, իսկ այս իշխանությունը որևէ հաջողության, որևէ պարագայում հասել է առանց դատաիրավական, ոստիկանական, ԱԱԾ-ական ուժերի կիրառման։ Այս իշխանության մնալու առհավատչան հենց այդ ոստիկանական, ԱԱԾ-ական ուժերն են։ Իսկ ԱԱԾ-ն իրավունք ունի ընդհանրապես հաստին գանի քահանայի, նրան պայմաններ դնի։ Ի վերջո ԱԱԾ-ի ֆունկցիան պետություն եւ պետականություն պահող կառույցների անվտանգությունն է։ Անվանումն է դրա մասին խոսում, բայց ես ազգային անվտանգության 7 տարի է հեռու եմ այդ հանգամանքների քննարկելուց, որ պետական ֆունկցիաներ իրականացնող մարմինները ազգային անվտանգության ծառայությունը դարձել են կոնկրետ քաղաքական իշխանության հրահանգները կատարող կառույցներ։ Սրբազան հորը ինչ կմաղթեք։ Քաջառողջություն առաջին հերթին, ես կմաղթեմ նրան, որպեսզի ինքը վստահ լինի, որ ինքը ունի հավատավոր հոտ, որը որ ամեն ինչի պատրաստ է իր համար, եւ հայ ազգը նման սրբազանների շնորհիվ միշտ կանգուն է մնալու ու մի հատ էլ փոքր ուխտ ունեմ, փոքրիկ երեխային ցանկանում եմ ազատություն վերադառնալուց հետո մկրտման արարողությունը կատարել։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Տեր հայր համեցեք։ Օրնեցեք Տեր հայր։ Բավո։ Հագուի ջան երախում բեր էլի։ Ես էլ էի ասում երախում դրկած, ասում ինչ։
Ասել եք ուր եք բերել։ Միշտ այդ փոքր ժամանակից սրբազան պայքարից Ձեր փոքրիկն է։ Օրնեցեք տեր։ Ճուտիկ մեր կողմը նայի։ Տեր հայրը իր վախտակ եք բերել դեսերփեմից բազանորը։ Մեր թեմից նախանքը բերել ենք նախ եւ առաջ առողջության համար, հաջողություն եւ ազատության համար, հա, այս անարդար վիճակից իրականացում ես դեպի արդարության ընթացքի համար իսկ երբ որ արդարությունը իրականանա միաժամանակ մեր թեմի առաջնորդը Միքայել Սրբազանը եւ բոլոր սրբազան հայրերը ազատության մեջ կգնան։ Այս տարի առանց Սրբազան հորեն, հա, Գյումրիում առաջ անգամ նշելու նոր տարին շիրակում է, ինչ տրամադրություն է շիրակցիների մոտ։ Դե բոլորի սրտում թախիծ կա միանշանակ։ Հա, անգամ տոնախմբության ընթացքում բոլորի սրտում թախիծ կա եւ բոլորի սրտում աղոթք կա։ Բայց մեր Սրբազանը շատ ուժեղ է եւ քանի որ Սրբազանը ուժեղ է, մենք երբեք թուլություն չենք ունենում, ճիշտ է, այլ ուժեղ ձևով դիմակայում ենք այս փորձությանը, միշտ հիշելով Սրբազանի խոսքը, որ ասում է փորձությունները պետք է հանդարտությամբ, խաղաղությամբ դիմավորենք եւ ճանապարհենք։ Եվ մենք էլ իր հետ միասին իր օրինակով փորձում ենք այդպես դիմավորենք եւ ճանապարհենք բոլոր փորձությունները։ Քահանաների գործը ծանր էր հատկապես 7 վերքի օրը, այսինքն այդ գրոհի օրը եւ ինչպես նկատեցինք գյումրեցիները համենայն դեպս նախորդ օրը գիշերը ձեզ հետ եկան միասին աղոթքի ժամերգության, դրանից հետո հաջորդ օրը եկան այն ժամանակ, երբ քահանաները եկել էին մաքրելու, սրբագործելու, հա, եկեղեցին։ Չեկան Նիկոլ Փաշինյանի այցի ժամանակ, նրանք ովքեր նաև փորձ էին անում մտնել, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը հսկում էր։ Բարդ էր աշխատել հոտի հետ, թե հոտը ինքը արդեն եկել է այդ գիտակցության, Տեր հայր։ Այսինքն չի տրվում իշխանության կողմից իրականության մեջ Գյումրիում մեծամասամբ բոլորը, քանի որ հավատացյալները մեծամասնություն են կազմում, իրենք գիտեն պատարագի կանոնականությունը եւ կանոնականությունը ասում է, որ պետք է անպայման պատարագին հնչի Բեաթար Հայրապետի անունը, թեմի առաջնորդի անունը։ Այո, մասնակիցներ գուցե եղել է, բայց մեծամասամբ այդ պատարագին գյումրեցիները չեն մասնակցել։ Եվ չեն մասնակցել ինքնագիտակցությամբ։ Ոչ մեկ չի հորդորել մի մասնակցել, ինքնագիտակցությամբ չեն մասնակցել։ Շարունակում են քահանաներ այդպես միասնական ու կուռ մնալ այսօր։ Փառք Աստծո, Շիրակի թեմում։ Շիրակի թեմում բոլոր քահանաները միասնական են։ Ճնշումներ չեն եղել այս ընթացքում, որովհետև կարծիք կա, որ հատկապես քահանաների վրա մեծ հույսեր են։ Ճնշումներ չկա։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն։ Օրնավեր ծառայություն։ Աստված օրհնի բոլորին։ Աբաս Հոп, հոպ, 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 հոպ։ Ուշացանք։ Մհեր խոսեք։ Հրուբոն եկա, հրուբո ինքն է tutto. Ուշանում եք, ուշանում։ Գիտես ինքը դուրս այդեն ողջունել է։ Շատ լավ։ Այո,
Ինձ զանգ տողեք ես Երեխեք մաղթանքներ ունեք։ Երեխեք մաղթանքներ ունեք Սրբազան հորը։ Ինչ եք մաղթում։ Քաջ առողջություն, որ այս փորձությունները ինքը ինչպես կար պատվով, այսպես էլ պատվով ինքը անցնի եւ շուտ վերադառնա Շիրակի թե մեր առաջնորդ որպես շատ կարոտել ենք եւ անչափ սիրում ենք իրեն։ Դու ինչ ես մաղթում, Ջուտիկ Սրբազան հորը։ Ինչ ես մաղթում։ Որ շուտ կամերցեմ։ Դուք ինչ եք մաղթում։ Սրբազանին երևի թե Աստված արդեն ամեն ինչ տվել է, ինքը ինքան հզոր է, ինքը հաղթած է։ Մաղթում եմ մեզ, որ ինքը շուտ վերադառնա եւ կարողանանք իրենից օրհնություն ստանալ, որն ամենասպասելին է մեզ համար։ Դու Ձակուկ ինչ կմաղթես։ Ես մաղթում եմ, որ Սրբազան հայրը իսկապես լինի մեր կողքին, որովհետև մենք իր պակասը զգում ենք։ Լիլի ջան խոսել է, չէ՞ դուք ինչ եք մաղթում։ Քաջ առողջություն։ Քաջ առողջություն։ Այո։ Եվ երկարակեցություն։ Այո։ Այսպիսի մարդկանց հաստատ երկարակեցությունը շատ պետք է։ Ես էլ առողջություն։ Ապրես դու, ապրես։ Երկու բառ ասա ձայնից Ինչ ենք ասելու, գիտեք ոնց որոշեցինք։ Շնորհավորում ենք։ Բայց եղեք ջան, կանգնեք։ Բայց փոքրիկներն ինչ եք դուք միշտ ներքևում Շնորհավորում եք։ Սկզբից ասեք, հետո ես հետ գնում հետևից մնացել հետո։ Մի հոգել կարող է։ Այդ լավ է, փոքրիկները։ Լավ է։ Ջորջ, ընդրից բռնվի Ջորջ։ Ես կբռնեմ։ Ջորջ, բերե։ Ջորջի դեպի չի։ Շնորհավորում ենք մեր անօրինական կալանավորված մեր բոլոր սրբազաններին, Միքայել Սրբազանին, Բագրատ Սրբազանին, Աշակ Սրբազանին եւ Մկրտիչ Սրբազանին։ Բայց մի վարքան միակնորդ էլի գնեք։ Փոքրիկները երեխեք, փոքրիկները մտցրեք կադր։ Տոնա, նոր տարի է։ Բոլորով ասում ենք Աստված օգնական, բայց հետ եք, հայ հիմա բան կարես։ Աստված օգնական Սրբազան հայրեր ջան։ Դա ոչ լուր կամնի, բայց դուք խալտեք։ Ու էսի հանի։ Չի լավ է, ոչինչ, մրցում այդը։ Շնորհավորում ենք մեր կալանավորված բոլոր սրբազաններին, Միքայել Սրբազանին։ Մի վարքան նոտել ես եմ Շնորհավորում ենք մեր կալանավորված սրբազաններին, ամանորն ու սուրբ ծնունդը, սիրելի սրբազան հայրեր, Մկրտիչ Սրբազան, մի վարքան Արմա
Եկեք ասեմ շնորհավորում ենք մեր կալանավորված սրբազաններին։ Աբորինի կալանավորված։ Բայց անչափահասները քաղաքական գնահատականներ էլ տան։ Իմ հոր կալանավորումը դի քաղաքականություն չէ։ Ինձի քաղաքականություն չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում իմ 20 տարվա ստացած դաստիարակությունը, իմ 20 տարվա հոգևոր սնունդը։ Ճեմարանն եք ավարտել, թե թեմի։ Չէ, ես Շիրակի թեմում եմ, ուղղակի հավատացյալ եմ Միքայել Սրբազանի հոգևոր զավակն եմ ու 2009 թվականն առաջին անգամ, երբ որ ես Միքայել Սրբազանի քարոզը լսեցի պատարագի ժամանակ, շատ կարևոր ուղերձ տվեց։ Մհեր, գյումրեցիների մոտ ինչ զգացողություններ են հիմա, ամեն դեպքում Գյումրին գլխատված քաղաք է այս պահին եւ հոգեոր առաջնորդը չկա Շիրակի թեմի եւ քաղաքապետը։ Համաձայն չեմ ձեզ հետ, քանի որ մենք ունենք Միքայել Սրբազանի պես հոգևոր հայր, Գյումրին երբեք չի կարող գլխատված լինել։ Այս ժամանակահատվածը ինչ որ տեղի է ունենում, այս ամեն ինչը ժամանակավոր է ու ամենակարևոր բանը արդեն իսկ ապացուցված է գործնականորեն, որ խավարը վախենում է լույսի ճառագելուց ու մեր Սրբազանը իր ամբողջ կյանքով, իր գործունեությամբ, իր ամեն մի քայլով, ամեն մի արարքով ապացուցել է, որ ինքը եւ լույսն է, եւ լուսավորողն է, եւ խավարը պատրողն է։ Ու փառք Տիրոջը, որ մենք այդ պատվին արժանացել ենք, Միքայել Սրբազանի հոգևոր զավակ լինել ամեն մարդու տրված չի, ու ես այնքան շնորհակալ եմ Աստծուն իմ ամենօրյա աղոթներով, որ ես իրոք Միքայել Սրբազանի պես հոգևոր հայր ունեմ։ Դա իմ փրկությունը, ես ուրիշ փրկություն չեմ Սկսվում են վերաքննիչ դատական նիստերը, ինչ եք կարծում, իրավապահ համակարգը, դատական համակարգը, ամեն դեպքում կփորձի ես ընթացքում դեմք պահել, որովհետև կարծես թե շատ խայտառակ դատավարություններով։ Մենք ունենք դատական համակարգ, մենք ունենք իրավապահ։ Այսինքն չսպասել ոչ մի բան։ Ոչ մի բանի պետք չէ սպասել։ Այսինքն 2 տարի պիտի Սրբազան հայրը ոչնչի համար բանտարկված։ Դատական համակարգի ու իրավապահ համակարգի հետ ընդհանրապես կապ չունի։ Դա Աստծո գործերի մեջ է ու ես վստահ եմ, որ սա վերջի ծնունդի փորձությունն է, այսպես ասած, որ մենք նմանատիպ իրավիճակում կնշենք մեր Սրբազան հոր ծնունդը։ Ես վստահ եմ, որ հաջորդ ծննդյան օրը մենք շատ ավելի փառավոր իրավիճակում կնշենք ու դա կլինի ոչ միայն հայ ազգի, այլ մեր ընդհանուր նաև պետականության համար զարթոնքի եւ հաջողության տարի։ Քաղաքական տերմիններին չեմ ուզում անդրադառնալ, քաղաքականությունը ընդհանրապես խոսելու չէ, սա քաղաքական պայքար չի, այստեղ չարի եւ բարու, այստեղ խավարի եւ լույսի պայքարն է, այստեղ մեր կարևոր հազարամյակների պատմություն ունեցող եկեղեցին է փորձության ենթարկվում։ Փառք Տիրոջը, որ մենք կարողանանք այդ փորձությանը հավատարիմ նվիրյալ քրիստոնյա լինենք։ Ինչ եք մաղթում մեր Սրբազան հորը։ Ճիշտն ասած, ես այսօրվա օրով ոչ թե ուզում եմ մեր Սրբազան հորը մաղթանք ուղղել, այլ մեզ բոլորիս ուզում եմ մաղթել, որ մենք Միքայել Սրբազանին արժանի հոգևոր զավակ լինենք, որովհետև Միքայել Սրբազանի համար լավագույն նվերը հենց դա կլինի, որ իր ամբողջ վաստակը, իր ամբողջ ջանքը, իր ամբողջ եռանդը արդյունք տա մեզանով։ Մենք ենք այն ծիլը, որ պետք է ցողուն տանք, բերք տանք, հարտամանանք եւ իր գործը շարունակենք։ Առաջնացված։ Փառք Տիրոջը։ Եվ հիմա ինչ եք պատրաստվում անել այս տորթը տարեդարձի։ Տալու ենք բժիշկներին։ Ահա։ Սրբազան հորը բժշկողներին եք ուղարկում։ Այդ թվում իրեն վերահսկող ժանդարմին։ Այո։ Առաջին հերթին իրենց է հարկավոր սա, որպեսզի իրենք էլ բժշկվեն։ Մենք մեր շնորհակալություն ենք հայտնում մեր բժիշկներին, որոնք որ մեր Սրբազանին շատ հաջող կերպով վիրահատեցին եւ առողջության համար հոգ են տալիս։ Բայց անպայման շնորհակալություն։ Ածեղականներին պիտի հասցվի, որ իրանք քիչ շողուլի կան։ Ձեզ թվա քաղցներ պակասում իրեն։ Օրինված կա։ Հիմա ուղարկում եք տորթը։
Ցավոք սրտի, երբ յուրաքանչյուր տարի մեծ հուսերով, մեծ ակնկալիքներով, մեկնարկում ենք այս իշխանությունը հնդածը նոր ճակերտավոր անակնկալ է մեր հանրության նպատակում եւ այս տարին անմասն չմնաց։ Այս տարի դա հայ առաքելական եկեղեցու դեմ մեկնարկած արշավներ։ Դա կարծում յուրաքանչյուր ինքնությամբ հայի համար եւ քրիստոնյա մարդու համար մեծագույն հարված է եւ մինչեւ հիմա երբ հետ ենք հայացք ենք դնում այդ հայտարարությունների մեր երկրի վարչապետի Facebook-յան գրառումներին մայրաթոռում ու մեր մյուս եկեղեցիներում պատմական վայրերում տեղի ունեցած իրադարձություններին նորմալ ցանկացած հայ մարդ, հայ քրիստոնյա մեծագույն ցավ, ափսոսանք, ցավսում է ապրում եւ այս օրերը դառնալու են այս տարվա իրադարձությունները հայոց պատմության դասական էջերից ու ես լիահույս եմ որ այնպես է գրվելու այդ պատմությունը որ անթույլատրելիության սահմանները նշмарելու ու 2026 թվական պետք է մենք հույսներս չկտրենք ամենավատ բանը երբ մարդուն հույսն է լքում պատական չէ դասացված կհա որ հույսը վերջինն է մահանում ես լիահույս եմ որ մենք թույլ չենք տալու ու մենք արդեն բազմիցս վերջին մայրաթոռի իրադարձությունը ցույց ենք տվել որ մենք կարողանում ենք միասնական մեծ վռություն դառնալ որ մենք պետք է ու պարտավոր ենք մեր ճկված թիկունքները ուղղել ու գնալ առհաղթանալ շատ աշխատանք կա, շատ ողբերգական իրավիճակ կա։ Ես պայքարելով Սրբազան հայրենի Միքայել Սրբազանի այս բժշկական հաստատությունն մենք ունենք սարսափ պարտավորություններ վերականգնելու հաղթարված իրավունքներ գերակայությունը մեր երկրում վերականգնելու իրավունքները չափորոշիչների տարերը եւ ամենակարևորը մենք պարտավոր ենք մեր քաղաքական տարկյալների համար աննահանջ պայքար մղել։ Մենք կարող ենք ասում են 2025 թվականին քաղաքապարտարկյալների աննախադեպ ունենք հավաքագրում թե քանի քաղաքապարտարկյալ այս պահին ցավոք սրտի դա մեր թերացումն է որ համակարգված թվականակություն ենք ես երկու տեսակ թվականություն պետք է վարվի նախ 2025 թվականին հանրական որովհետեւ ունենք աննախադեպ են տեսանկյունից, որ քաղաքապարտարկյալների շարքերը սկսեցին համալրել հոգևոր հայրերը։ Ոչ միայն հոգևոր հայրերը, սա կարծում եմ պատմական առումով աննախադեպ է 4 արքեպիսկոպ։ Եվ ընդհանրապես գործնական առումով էլ ամենավճռական քայլերն անում են հոգևորականները։ Ամեն դեպս նրանք այնպիսի համարձակություն ունեցան Շիրակի թեմում իրենց դրսևորելու, որ սրանք իսկապես պատմական դրվագներ են։ Ինչու է եկեղեցին թիրախում հայտնվել, որովհետև այդ պատմական ճշմարտությունն է, երբ հայ ինքնությանը վտանգ է սպառնել, երբ պետականություն են կորցրել, մենք բացառիկ ազգերից ենք, 3 միլիոն ենք մեր երկրում, 10 միլիոն աշխարհում։ Ոնց է հաջողվել, որ մենք չգնանք կորենք այլ ազգերի մեջ, այ մնանք հայ, պահպանենք մշակույթը, պահպանենք լեզուն։ Ու միգուցե պատահական չի, որ եկեղեցին է թիրախավորվում։ Այս տարի հոգևորականների հետ կապված այնպիսի իրադարձություններ տեղի ունեցան, որ կրկնում եմ, հայոց պատմության ողջ ընթացքում ինչքան էլ եկեղեցին թիրախավորվել է, անգամ այն ժամանակահատվածներում, երբ աթեիզմ է քարոզվել եւ խնդիր ենք ունեցել մեր հավատքը բացահայտ իրացնելու, այդ ժամանակներում օրինակ մենք ունեցել ենք մի կիրակի օր, որ այդ մասին քիչ է խոսվում, բայց ես անդադ շարունակում եմ այդ օրը ներկայացնել։ Երբ առավոտյան 9-ին Արագածոտնի մարզի 18 հոգևորականներ կանչվել էին հարցաքննության։ Կանչվել են, որպեսզի մի ողջ մարզում կատվածահար լիներ սուրբ պատարագների անցկացման արարողությունը, որ Եվ այդ օրը կարողանար Նիկոլ Փաշինյանը մտնել եկեղեցի։ Ոչ միայն մտնել, այլ բազմաքանակությունը, որպեսզի ապահովվեր եկեղեցիներով։ Բայց մենք տեսնում ենք, որ հայտարարված չի այդ քաղաքական ակտը, որ պիտի գնան X եկեղեցի եւ զեղչելով վեհապար հորհատվածը ելույթներ ունենան, այսպես ասեմ, այդ օրերին պատարագիչ են մասնակցում ԿՊԱ-ականներ, այսինքն նրանք եկեղեցու մոտ կանգնած մարդիկ չեն, նրանք շատ անկեղծ են։ Նրանք ցույց են տալիս կա քաղաքական հրահանգ, կա կատարող, չկա քաղաքական հրահանգ, չկա կատարող։
մի քանի փաստագրում անենք, հա, մեկ հենց իրենց խոսույթից հետևելով այդ իրադարձություններին եկեղեցիները, ես դրանք անվանում եմ բեմադրված պատարակներ, այդ պատարակներին մարդկանց տարական, հա, ժեստիկուլյացիայից մինչև խոսույթ երևում է, որ այդ մարդիկ նոր են ծանոթանում սուրբ պատարակի կարգին, մեկ։ Երկրորդն էլ անկախ այդ համոզ փորձերից, բնդումներից, որպեսզի թույլ չտրվի Սրբազան հայր ինչ որ տեքստ է բերել, որպեսզի թույլ չտրվի եւ ապահովի զեղչումը վեհապարվոր, մենք դեռ պատարակ չենք ունեցել, որի ընթացքում կզեղչվի։ Եղել է գտնվել են մեկ հայը, որն այնուամենայնիվ բարձրաձայնել է վեհապարվոր անունը։ Մոտենանք երևի թե շնորհակալություն։ Ինչ որ բան է ուղարկել Սրբազան հայրը։ Բախտակից Սրբազան հոր տեքստն է եղբայրներին իրենց բարեմաղթանքների համար։ Խորին հարգանք հիվանդանոցի դիմաց հավաքված սիրելի մարդկանց, ովքեր թեթևացրեցին հետ վիրահատական ցավը։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, մեր ժողովրդին, մեր հայրենիքին եւ մեր սուրբ եկեղեցին։ Օրհնությամբ Միքայել Սրբազան, arczepiskopos Աճապահյան, 184-րդ օր ապուրինի ազատազրկման։ Շնորհակալություն։ Սկիզբը մի անգամ էլ կկարդակներ։ Պահեք նաև մի պահ, այստեղ պահեք։ Սրբազան հոր պատասխան նամակն է իր ծնունդը նշող քաղաքացիներին եւ հոտի անդամներին։ Իսկ այդ նամակը Շիրակի թեմի սեփականությունը չէ։ Նամակը իմ սեփական փաստաբանից չէ, կատակում եմ ժողովուրդ ջան, նամակը Սրանք պատմական փաստեր են։ Բոլորի սեփականությունն է, այն բոլոր այն մարդկանց, բոլոր մեր այն հայրենակիցների, ովքեր Սրբազանին աջակցում են, քաջալերում են եւ օր առաջ իրեն ազատություն են մաղթում։ Ձեզ պետք է խնդրեմ ինչ տրամադրություն ուներ։ Լավ, այդ վիրահատական իհարկե այդ բարդություններով զգացողությունը կար, բարձր, բայց ընդհանուր առմամբ տրամադրությունը բարձրացավ, մանավանդ այս լավ մթնոլորտը տեսնելով, նորից հրապարակեմ, հա, եթե մեծ շնորհակալություն եւ Աստծո բյուր օրհնությունը բոլոր իմ սիրելիներին, ովքեր տարբեր ձևերով եւ տարբեր եղանակներով շնորհավորեցին նվաստից ծննդյան տարեդարձը, նամանավանդ այս դժվարին օրերին բանտարկության եւ վիրահատության ցավը մեղմացնելով։ Մասնավոր շնորհակալություն իմ Բախտակից Սրբազանի եղբայրներին իրենց բարեմաղթանքների համար, խորին հարգանք հիվանդանոցի դիմաց հավաքված սիրելի մարդկանց, ովքեր թեթևացրեցին հետ վիրահատական ցավերով։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, մեր ժողովրդին, մեր հայրենիքը եւ մեր սուրբ եկեղեցին։ Օրհնությամբ Միքայել arczepiskopos Աճապահյան, 184-րդ օր ապուրինի ազատազրկման։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Միքայել Լևոդոյան։ Մարինե։ Բժիշկ, կարող եմ բժիշկն Բայց չի նվի հաստատ, որովհետև այդ պատմական բաներ է։ Այո, ես խանգարեցի, որովհետև սրանք փաստեր են, որոնք կմնան ապագայի համար։ Որպես մասում մեր տանը կմնա, ես պատրաստում բարի գործություն անեմ պրիվեզիտ։ Տեսար աճուրդը սկսվեց, վաճառքը սկսվեց նամակել։ Տեսար ինչ լավ առաջարկ էր դուրս եկա։ Շատ գացված։ Մենք շատ ունենք, հետո խնդրեմ մի հատ խնդրեմ, հա։ Այս նկարելն էլ, աճուրդը։ Արդեն սկսվել է։ Ասված տվեք, նվիրեք ինձ, իմ ընտանիքին մեծ նվեր կլինի եւ ես դրա փոխարեն պատրաստում եմ բարեգործություն անել, առաջարկեք ինչ-որ բան եւ ես կանեմ, ես էլ ասում եմ, աճուրդը սկսվեց, թեև ինքը պատմական փաստ է, մի օր էս ամեն ինչը դասագրքերում այս սրանք պատմության դասագրքերի օրինակ։
Սրբազան հորիցս միակ մասում չունենալ։ Իդեպ մենք ունենք նաև թուղթ Աբասի մոտ է, բերեք, որի վրա բլոկնոտ էր բերել Աբասը, որ անպայման ձեր բարեմաղթանքները անեք եւ ուղարկենք սենյակ։ Առաջարկեք թող Աբասը տա հիմա, որտեվ արդեն սկսել էին գրել։ Ուր է Աբասը։ Գտեք Աբասին, ինքը բերել էր հետը նոթատետել, որ անպայման ուղարկի վերև։ Եկեք ուրեմն մենք զբաղմունք մտածենք այս ժամանակահատվածում Սրբազանի համար նոր Չէ, իրոք հավաքել էր, որ բոլորը իրանց բարեմաղթանքները ուղարկեն։ Ձեզանից յուրաքանչյուրը կարող է իր խնդրանքը գրել հենց աչոցի վրա, որ իր բարեմաղթանքը գրել ու Սրբազանի պապասանը Մաննա ներսից աչոց ուզի, ուղարկենք շնորհավորանքը, որտեղ չկա բլոկնոտը։ Ոչ միայն հասել է ձեր նամակը, նաև մենք միասին տեսնում ենք 5-րդ ալիքի ձեր բոլորը միասին պաշտպանների հետ նայում ենք Հենց այն պահին դուք այստեղ էիք մոմը կչում, մենք այնտեղ էլ տորթ ունեինք, խնդրել էինք։ Այսինքն սենյակում տորթ կար եւ սենյակում պաշտպանների հետ նշում էր։ Հատուկ, դիաբետիկ տորթ, որ Սրբազանի առողջությանը վնաս չտա։ Նվազագույն, վնասի բանով կանխավարկածով այդպես դիաբետիկ տորթ էր։ Այսինքն առավոտյան դուք եք առաջինը շտապել շնորհավորելու, թե էլի։ Ես անձամբ չէ, մի քիչ ուշ է, բայց Փաստաբանական խումբը։ այնտեղ է։ Դե կես գիշերին էր 0001 հրապարակեցին արքեպիսկոպոսները ԱԱԾ-ից իրենք շնորհավորանք։ Մենք դա էլ լսեցինք։ Ալբերտը հենց իր բանով, եթերով բոլորիդ ռեպորտաժները տվեց, ու դուք այստեղ որ ծնունդ եք անում, մենք զուգահեռաբար ձեր բարեմաղթանքներն Սրբազան շատ ազդված էր ձեր ջերմ բարեմաղթանքներից ու վերաբերմունքից։ Դե հիմա գրիչի հարց լուծեք, արագ ամեն մեկը մի սիրուն մաղթան գրեք եւ ուղարկեք վերև։ Դա կարող եմ կազմակերպել, Օնլայն արեք, կտպենք ուղարկեմ, որովհետեւ այնքան մարդիկ են գրել, որ մենք երկրում չենք, բայց ուզում ենք մասնակցել, ափսոս չենք իմացել։ Երեխեք ջան, ամեն մեկը ձեր փոքր բարեմաղթանքը գրեք ու ես այդ կտպեմ, կբերեմ, ու այն ժամանակ, երբ որ Սրբազանի առողջական վիճակը մի քիչ դավանա, ու Սրբազան ձեզ մի փոքր նամակել ենք, եթե ուզում եք, ինչ-որ առանձնահատուկ բան ասել ու այն եղանակով ստանալ, որտեղ խոսքի մասնիկի ու պահպանության մասին, եթե նման ցանկություն ասած Սրբազանը Շնորհակալություն ձեզ էլ, շնորհակալություն բոլոր մասնակիցներին։ Բոլորին եւ այսօր իհարկե չկարողացանք խոսքերը չեմ խաղացել, այս գրկելը հետ վիրահատական, այդ ինքնազգացողությունը այդքան էլ բավարար չէ, որ շատ գրկեինք, սեղմեինք, ամփուրեինք, բայց խոստացանք, որ մի քանի օրից անպայման իրան շատ ուժեղ Շիգարով կգրկենք։ Շտապայ։ Լրագրողներին շատ շնորհակալություն մեծ։ Բոլորիդ շնորհակալություն։ Ցանկացած գործում միասնականություն ու կազմակերպվածություն է պետք։ Ավարտվեց օրը գոնե մեզ կապակցությամբ նաև թեմում իրինի դրական տվչություն։ Այդ օնլայն կեցեք ինչ-որ։ Հա, Մենք նկարենք Հա, թեմի էջով նկարենք։ շնորհակալ։ Լավ եղեք, ձեզ բարի ճանապարհ։ Սրբազան հորը լավ տրամադրություն։ Դու ինչ ես մաղթում Սրբազանին։ Առողջություն, երջանկություն, ու վсё. Ապրես։ Մամա